Դերասանուհի երգչուհի Դիանա Մխիթարյանն օրերս հյուրընկալվել է լուկընթվեց հաղորդման շրջանակներում և հերքել էր, որ ինքը և երգիչ դերասան Կարեն Ասլանյանը սիրավեպ են ունեցել։ Դիանան հարցը լսելուն պես նախ բորբոքվել էր, նշելով, որ տվյալ հարցը իրեն յարթայնացնում է։ Ըստ Դիանայի իրենց կապում է միայն աշխատանքը։ Սերը շատ քիչ է։ Հենց այդ սերը բավարար է։ Ես քեզ սիրում եմ, լսում ես, ու ինձանից շատ ես կյանքում քեզ ոչ մեկ չի կարա սիրի։ Ասա որ իմն ես։ Դե հաղորդավարի դիտարկման է, ինչու էր նախորդ տարի Բեն Ավետիսյանի ծննդյան օրը հրաժարվել Կարենի հետ լուսանկարվել, Դիանան ասել էր, որ չի հիշում նման բան։ Դերասանուհին սակայն խոստովանեց, որ հրաժարվել էր, քանի որ տեսել էր, թե ինչպես է Կարենը մերժել լուսանկարչի իրենց միասին լուսանկարելու առաջարկը։ Դիանայի խոսքով իրենք չեն վիճել, ավելին վերջերս նույն վայրում երգում էին։ Ինձ արդեն հոգնեցրել էին այդ խոսակցությունները, որ մենք իրար հետ ենք, կամ տանը նստած ես, լսում ես, որ դուք ամուսնացել եք։ Սիրավեպ չենք ունեցել, նորմալ էր, որ մենք պետք է զույգ խաղայինք, դա պետք է լավանեինք սերիալում, նորմալ էր, որ մեզ հաճախ միասին էին տեսնում, քանի որ նա իմ պրոդյուսերն էր։ Հավելենք, որ Դիանա Մխիթարյանը երկար ժամանակ սիրավեպ էին վերագրում դերասան երգիչ Կարեն Ասլանյանի հետ, վերջինս իր խաղընկերն էր սերիալում, ապա նաև պրոդյուսերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։